Այն պահին, երբ Ֆրանսիայի հրապարակում ելույթ էր ունենում Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին, Հայ ազգային կոնգրեսի ակտիվիստները Ազատության հրապարակն էին մաքրում և ընթերցում օրվա մամուլը։ Սովորական նորմալ իշխանության պայմաններում իրենք բոլորն էլ կգնային։ Նայեք, ովքեր որ գնում են, նրանք չեն գնում, նրանց տանում են։ Բնականաբար ոչ, որովհետև բացառապես չունեմ դրա ցանկությունը։ Դա շոու է։ Նիկոլա Սարկոզին եթե ուզում է ինչ-որ բան ասի, թող գա այստեղ ասի։ «Հայկական ժամանակ» օրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանը խնդիր չէր տեսնում, որ Հայ ազգային կոնգրեսի ակտիվիստները մասնակցեին Ֆրանսիայի նախագահի պատվին կազմակերպված միջոցառմանը, սակայն միաժամանակ ավելացնում է։ Ուղղակի այստեղ մարդիկ մոտենում են, ասում են, որ հիմնարկներից վարչական զրուցակների կիրառումով, նաև նրանց, ովքեր առանձնապես չէին էլ ուզում մասնակցել, միջոցառման։ Հիշեցնենք, որ Հայ ազգային կոնգրեսը որոշել է մեկ օրով երկարաձգել շուրջօրյա նստացույցը։ Այն շարունակելու կամ դադարեցնելու մասին որոշումը կկայացնի ոչ թե այսօր, այլ վաղը։ Ավելի շատ մարդ է մասնակցելու, քան նախկիններում։ Իսկ այսօր երեկոյան ակցիայի մասնակիցները հենց Օպերայի բակում հետևելու են Հայաստան-Մակեդոնիա ֆուտբոլային խաղին։ Սուսաննա Պողոսյան, IPF։